Վարելույս առաջին լրատվականը սկսում է աշխատանքը ուղիղ եթերում առաջիկա ժամերին, տաղավարում կաշխատեմ ես, Վալոդիա Մուշեղյանս, իսկ այս պահին առաջարկում եմ ծանոթանալ վերջին լուրերին։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Բրյուսելում հանդիպել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի առաջին տեղակալ Միրչա Ջոաննայի հետ։ Քննարկվել են տարածաշրջանային անվտանգությանը վերաբերող հարցեր, հաղորդում է արտգործնախարարությունը։ Միրզոյանը ներկայացրել է Հայաստան-Ադրբեջան սահմանագոտում և Լեռնային Ղարաբաղում առկա իրավիճակը, Ադրբեջանի կողմից հրադադարի խախտման դեպքերը և Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ ստեղծելուն ուղված գործողությունները, ինչպես նաև քաղաքացիական բնակչության նկատմամբ հոգեբանական ճնշումների գործադրման փաստերը։ Բրյուսելում Հայաստանի արտաքին գործերի նախարարը նաև ելույթ է ունեցել Հյուսիսատլանտյան խորհրդում, անդրադարձել է անցած 30 տարիների ընթացքում Հայաստան-ՆԱՏՕ համագործակցությանը, 2020 թվականի Արցախի դեմ Ադրբեջանի իրականացրած ագրեսիայի հետևանքներին, հրատապ լուծում պահանջող հումանիտար խնդիրներին, մասնավորապես Ադրբեջանում ապօրինի պահվող հայ ռազմագերիների և Լեռնային Ղարաբաղ միջազգային կազմակերպությունների մուտքի հարցերին։ Արտաքին գործերի նախարարն իր ելույթում շոշափել է նաև ՀՀԿ Միսկի խմբի համանախագահության մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հեռանկարներն ու հնարավորությունները և Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ առանց նախապայմանների բանակցությունները, ինչպես նաև միջազգային ու տարածաշրջանային անվտանգության մի շարք թեմաներին առնչվող հարցեր։ Միսկի խմբի համանախագահ Միացյալ Նահանգները Հայաստանին և Ադրբեջանին կոչի անում ակտիվացնել դիվանագիտական ջանքերը հասնելու բոլոր խնդիրների համապարփակ լուծմանը։ Պաշտոնական Վաշինգտոնը պատրաստ է աջակցել Երևանին և Բաքվին այս հարցում։ Դեսպանատնից այսպես են պատասխանել ազատության հարցին, թե ինչ դիրքորոշում ունի Նահանգները Հայաստանի և Ադրբեջանի միջև կնքվելիք խաղաղության պայմանագրի բանակցությունները Ղարաբաղյան հակամարտության կարգավորման մանդատ ունեցող ՀՀԿ Միսկի խմբում քննարկելու առաջարկին։ Պաշտոնական Երևանը, նշենք, այդ հարցով 4 օր առաջ է դիմել Միսկի խմբի համանախագահությանը։ Արդյոք առաջիկայում նախատեսված է ՀՀԿ Միսկի խմբի համանախագահների այդ տարածաշրջան Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատնից պատասխանել են, որևէ նոր բան չեն կարող հաղորդել։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհուն Բայրամովն էլ հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի արտգործնախարար Ժան-Իվ Լեդրյանի հետ։ Ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցում կողմերը քննարկել են տարածաշրջանում առկա իրավիճակը, այդ թվում ԵՌԱԿՕՄ հայտարարությունների իրագործումը։ Նախարարները բարձրացրել են նաև Ադրբեջանի կողմից ներկայացված 5 սկզբունքների հարցը։ Լեդրյանը հայտարարել է, որ Ֆրանսիան աջակցում է Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման ուղված ջանքերին։ Գազամատակարարման վերականգնման աշխատանքներն Արցախում դեռ չեն ավարտվել։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնել է, թե պատճառը բարդ ռելիեֆն ու եղանակային պայմաններն են։ Շուշիի մերձակայքում օրեր առաջ վթարված գազատար խողովակի վերանորոգման աշխատանքները մեկնարկել էին նախորեին։ Արցախի կառավարությունը կրկին հավաստիացնում է, որ գազամատակարարումը վերականգնվելու է հնարավորինս կարճ ժամանակահատվածում։ Հայաստանում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն շարունակում է Ղարաբաղյան հակամարտության 2020 թվականի սրացման հետևանքով տեղահանվածներին դրամական աջակցության ծրագիրը։ Կազմակերպությունը հայտնել է, թե Երևանում և 10 մարզերում այժմ ապրող 4868 անձ մարտ ամսվա ընթացքում կստանա 2 ամսվա համար նախատեսված 40,000-ական դրամ։ Շարունների ցանկը տրամադրել է Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը։ Հայաստանի քնչական կոմիտեում քրեական գործ է հարուցվել 3 առավոտյան ժամկետային զինծառայողի մահվան դեպքով։ Նշենք, որ 3:10:30-ի սահմաններում պարտադիր ժամկետային զինծառայող Շարքային Էդուարդ Ռազմիկի Ռուստամյանը իրեն ամրացված ինքնաձիգից արձակված կրակոցից կրծքավանդակի շրջանում ստացել էր հրզնային մահացու վիրավորում։ Ոստիկանության ծառայողները 3 Երևանում ձերբակալել և Մարտունու բաժին են տեղափոխել Սյունիքի մարզի 41-ամյա բնակչին, որը մեղադրվում է գերեվարված զինծառայողների ծնողներին խաբելու և խոշոր գումարներ հափշտակելու մեջ։
Марат Хакобджаняни не катман хапанман мечется интервел каланка. Кануцян Тавиалнеров Хакобджаняна Еркуазар Ксан Мектвакани Петервар Март Апрель Амиснерин Молорецтреллер Гегаркунинки Марзи Мартуни Ереван Абовян Ев Масис Каакнери Бнакишнери Авастиатстрельте Нранс Вортинера Пахвумен Бакфи Бантерум Хостанало Верадарснел Геринерин Гумарнер Хабштакел Цанахнериц. Москва Ереван Чверт Нираканас Нохинг Натирум Рум Чихайт Набервел. Артакар Киравичак Нерина Хараруциан Чекна Жамаин Караварман Азгаин Кентрона Ерека Азангер Стацельвор Ереван Жама Нохинг Натирум Рум Беарка. Свартноц Отанавакаян Жаманас Пелкарар Нера Тарханелейн Игнатири Угевор Нерин Ев Анзнаказмин Занел Срахну Угебере. Ветангавор Вочин Шейн Хайт Наберел. Нашваце Хаутагруциан Меч. Վերադառնանք միջազգային լրահոսին, Ուկրաինայի պատերազմի սկզբից ի վեր առնվազն 780 խաղաղ բնակիչ է զոհվել, ավելի քան 1200 մարդ վիրավորվել են։ Այս մասին հայտնում է ՄԱԿ-ի մարդիրավունքների հանձնակատարի գրասենյակը։ ՄԱԿ-ի փախստականների հարցերով հանձնակատարի գրասենյակն էլ հաղորդել է, որ Ուկրաինայի սահմաններից դուրս է եկել 3,169,897 մարդ, փախստականների կեսից ավելին անցել են Լեհաստան։ The New York Times-ի փոխանցումը Ուկրաինայում Ռուսաստանի ռազմական ներխուժման մեկնարկից ի վեր ավելի քան 7000 ռուս զինծառայող է զոհվել։ 20 օրերի ընթացքում Ուկրաինայում ռուս սպանված զինվորականների թիվը գերազանցում է Իրաքում և Աֆղանստանում 20 տարիների ընթացքում սպանված ամերիկացի զինվորականների ընդհանուր թվին։ Թերթի տվյալներով տուժել է 14-21000 ռուս զինվորական։ Մինչև 150000 ռուս զինվորական է ներգրավված Ուկրաինայի տարածքում պատերազմին, նշում է The New York Times-ը։ Ռուս-ուկրաինական պատերազմի 22 օրերի ընթացքում ռուսական զորքերը վատնել են կալիբր և իսկանդեր տիպի հրթիռների ամբողջ լրակազմը, ուստի այժմ Ուկրաինայի ենթակառուցվածքներին և բնակելի համալիրներին հարվածում են անկանոն և չկառավարվող հրթիռներով, այս մասին հայտնել է այդ երկրի զինված ուժերի գլխավոր շտաբը։ Պենտագոնի անանուն աղբյուրն էլ հաղորդել է, որ պատերազմի սկզբից Ռուսաստանը 1000-ից ավելի խելացի հրթիռ է արձակել։ Միևնույն ժամանակ ռուսները փորձում են գրավել Կիևը։ Մայրաքաղաքի մոտ հեռահար հրետանի են տեղակայում, հայտնում է աղբյուրը։ Ուկրաինական բանակը գերեվարել է ռուսական բանակի նորանոր ժամկետային զինծառայողների։ Կեսգիշերային իր ուղերձում այդ մասին ասել է այդ երկրի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Նրա խոսքով գերիներից շատերը հրաժարվում են վերադառնալ Ռուսաստան։ Մենք տեղեկություններ ունենք, որ ռուսաստանյան զինվորականները պատերազմին մասնակցելու համար վարձկաններ են հավաքագրում այլ երկրներից, կեղծիքով զինծառայության կանչում երիտասարդներին, ասել է նախագահն ու դիմել ռուս զինվորների մայրերին։ Каждая мама, которая знает, что её сына отправили на войну против Украины, должна проверить, где её сын. И особенно те, кто не может связаться со своими детьми, кому сказали, что их дети погибли и не вернули тела. В интернете есть номера, по которым вы можете обратиться и узнать, что же на самом деле с вашими детьми. У нас не было расчета взять тысячи пленных. Нам не нужны 13 или сколько угодно еще тысяч убитых российских солдат. Не нужны. Мы не хотели этой войны. Мы хотим только мира. И мы хотим, чтобы вы любили своих детей больше, чем боитесь своей власти. Սուրբ Պատրիկի օրվա նվիրված իր ելույթի ժամանակ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Պուտինին անվանել է արյունոտ բռնապետ, իսկական ավազակ, որն անբարոյական պատերազմ է մղում Ուկրաինայի ժողովրդի դեմ։ Նախագահն ասել է, որ իրենք իրական պայքար են մղում ինքնակալության և ժողովրդավարության միջև, ինչպես նաև ժողովրդավարությունները պահպանելու նպատակով։ Միացյալ Նահանգների նախագահն այսօր հեռախոսազրույց է ունենալու Չինաստանի նախագահ Սի Ցինփինի հետ, մտքեր են փոխանակելու ռուս-ուկրաինական պատերազմի շուրջ, քննարկվելու է նաև Միացյալ Նահանգների և Չինաստանի միջև մրցակցության կարգավորման առնչվող հարցեր և այլ թեմաներ։ Չինաստանի արտաքին գործերի նախարարությունը հաղորդում է, որ երկու առաջնորդները քննարկելու են Չինաստան-Նահանգներ երկկողմ հարաբերություններն ու ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Ամերիկա-չինական սպասվող բանակցություններին է անդրադարձել պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։
ընդվորում բավական կոշտ շեշտադրումներով։ Պետքարտուղարը հայտարարել է, թե Չինաստանը պատասխանատվություն կկրի Ռուսաստանին աջակցելու համար ձեռնարկած ցանկացած գործողության համար։ Մենք նախկինի պես կոչ ենք անում բոլոր երկրներին, հատկապես նրանց, որոնք անմիջական ազդեցություն ունեն Ռուսաստանի վրա, օգտագործել իրենց ունեցած լծակները, ստիպելու Մոսկվային դադարեցնել այս պատերազմը։ Մենք կարծում ենք, որ Չինաստանը պարտավոր է օգտագործել իր ազդեցությունը նախագահ Պուտինի վրա և պաշտպանել միջազգային կանոններն ու սկզբունքները, ասել է Բլինքենը և հավելել, թե դրա փոխարեն Չինաստանը շարժվում է հակառակողությամբ և հրաժարվում է դատապարտել Ռուսաստանի ագրեսիան։ Ըստ Բլինքենի նախագահ Բայդենը հստակ հասկացնելու է Սի Ցինփինին, որ Չինաստանը պատասխանատվություն կկրի ռուսական ագրեսիային աջակցելու համար ձեռնարկված ցանկացած գործողության համար։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը մտադիր է առաջիկա ժամերին հեռախոսազրույց ունենալ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Մակրոնը նաև հայտարարել է, որ երկիրը պետք է պատրաստ լինի բարձր ինտենսիվության պատերազմի, որը կարող է վերադառնալ եվրոպական մայրցամաք։ Մակրոնը քարոզարշավի ժամանակ հայտարարել է, որ 2025 թվականին Ֆրանսիայի պաշտպանության բյուջեն կկազմի 50 միլիարդ եվրո, այժմ այն կազմում է ավելի քան 40 միլիարդ եվրո։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը հեռախոսազրույց են ունեցել քննարկել Ուկրաինայի հարցը։ Պուտինը տեղեկացրել է Էրդողանին Ռուսաստանի և Ուկրաինայի ներկայացուցիչների միջև բանակցությունների մանրամասները։ Էրդողանն իր հերթին հույս է հայտնել, որ այդ բանակցությունները դրական արդյունք կտան։ Թուրքիայի նախագահի խոսքով, եթե մշտական հրադադար հայտարարվի, ապա ճանապարհ կբացվի երկարաժամկետ կարգավորման համար։ Արդեն 3 շաբաթից ավելի Ռուսաստանի դեմ պատերազմ մղող Ուկրաինան Թուրքիային առաջարկել է անվտանգության երաշխավոր դառնալ։ Այս մասին ուկրաինացի պաշտոնակից Դմիտրի Կուլեբայի հետ բանակցություններից հետո հայտարարել է Թուրքիայի արտգործնախարարը։ Մևլութ Չավուշօղլուի խոսքով Կիևը ցանկանում է, որ Թուրքիան ևս ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամների և Գերմանիայի հետ դառնա անվտանգության երաշխավոր, եթե պատերազմող կողմերը հասնեն համաձայնության։ Թուրք նախարարը հայտարարել է, որ նախորդին Մոսկվայում ռուս գործընկերոջ Սերգեյ Լավրովի հետ հանդիպան ժամանակ քննարկել է այս հարցը և Ռուսաստանը դեմ չէ այս առաջարկին։ Կուլեբայի հետ հանդիպումը կայացել է Լվովում։ Ուկրաինայի արտգործնախարարը հայտարարել է, որ բարձր են գնահատում Թուրքիայի միջնորդական առաքելությունն այս հակամարտության մեջ։ Նա ընդգծել է, որ Ուկրաինան պատրաստ է աշխատելու դիվանագիտական բոլոր հարթակներում Ռուսաստանի ագրեսիային վերջ դնելու նպատակով։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հիվանդանոցում այցելել է մի ընտանիքի, որի անդամները վիրավորվել էին Վորզել բնակավայրի ստարհանման ժամանակ։ Նախագահն այցելել է նաև իր պենում սպանված ամերիկացի լրագրող վավերագրող Բրենթ Ռենոյի վիրավոր վարորդին և Կևի այլ բնակիչների։ Հրապարակված տեսանյութում երևում է, որ երիտասարդ աղջիկը, տեսնելով նախագահին, անակնկալի է գալիս և հուզվում, իսկ ավելի ուշ նշում է, որ TikTok սոցցանցում բոլորն աջակցում են Զելենսկուն և նրա հետ միասին խոսում է։ Գրավել ենք TikTok-ը, կատակել է Զելենսկին։ Привет. Роман знает. Конечно, привет. Я справа. Ради мальчика. Катя в шоке. Ну, солнце, ну ты же. Нам ты пить можем это. Да, ладно, все, еще нормально. Давайте. Нам всем не просто, мы все правильно делаем. В ТикТоке все поддерживают. Да? Только мы оккупировали ТикТок. Все про вас, все про вас. Доброго дня. Доброго дня. Доброго дня. Да, не спокойно, не почивайте. Вам спокойно. Слушайте, очень подушите. Наказывала командующая.
Подавай, руку ставь. Да не вставайте, я сам. А сколько вы поранення грудной клетки, ножинні переломи ребер, розривничні участки правої легені, надану допомогу. Почуваєте, доброго дня. Це цивільна людина, директор приватного зоопарку, умовно кажучи, і ветеринар. Постраждали всі звірі під гостомелем, на жаль, але він спасся. Водій того самого журналіста. Вітаю. Як ви? Все добре, сьогодні вже хоч відпускаємо, вже він випускав вже. Одужуйте. Ուկրաինայի եւ Ռուսաստանի նախագահների հանդիպման կազմակերպման աշխատանքները տեղի կունենան Դոնբասը Ուկրաինային փոխանցելու բանաձև գտնելուց հետո։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակը։ Օկուպացված տարածքների հարցում Ուկրաինայի դիրքորոշումը մնում է անփոփոխ, երկրի սահմանները հնարավոր չէ փոխել, ասել են։ Ըստ Պոդոլյակի, բանակցությունները շարունակվում են։ Հենց պայմանների ուղղությամբ աշխատանքն ավարտենք, կսկսենք հանդիպում կազմակերպել, դա հաջորդ շաբաթների թեմա կլինի, բայց լոկացիան մեզ համար նշանակություն չունի, հնարավոր է ամեն տեղ, բացի Ռուսաստանից, նշել է Պոդոլյակը։ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն որոշում է կայացրել դադարեցնել Բելարուսի հետ հարաբերությունները Ուկրաինայում ստեղծված իրավիճակի հետ կապված։ Միևնույն ժամանակ կոմիտեն որոշել է պահպանել և ամրապնդել հարաբերությունները Բելարուսի քաղաքացիական հասարակության և ընդդիմության հետ երկրի սահմաններից դուրս։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն է հերթական անգամ կեղծ տեղեկություններ տարածել։ Մարզիկների հետ հանդիպման Ադրբեջանի ղեկավարն ասել է, թե իբր 2020 թվականի աշնանը Ադրբեջանը պահպանում էր ռազմական գործողություններ իրականացնելու բոլոր կանոնները և իբր չէր կռվում խաղաղ բնակչության դեմ։ Ադրբեջանի նախագահը նշել է, որ պատերազմի ընթացքում հայ խաղաղ բնակչության շրջանում 30-ից պակաս զոհ է եղել։ Դա էլ այն պատճառով, որ այդ խաղաղ բնակիչները մասնակցել էին մարտերին, լկտիաբար հայտարել է Ալիևը։ Թուրքիայում ավելի քան 76.5 միլիոն մարդ կամ երկրի բնակչության ավելի քան 90% ներկայում ապրում է աղքատության շեմից ցածր։ Թուրքիայի սպառողների իրավունքների ասոցիացիայի նոր զեկույցի համաձայն շուրջ 25.5 միլիոն մարդ ապրում է սովի շեմից ցածր, մինչդեռ լրացուցիչ 51 միլիոն սպառող ապրում է աղքատության շեմից ցածր։ Թուրքիայում մարդիկ բախվում են աննախադեպ գնաճի, որի հետևանքով երկրի բնակիչների մեծ մասն ընկել է ծայրահեղ աղքատության մեջ, հաղորդում է տեղական զեկույցը։ Ռուսաստանի Ուկրաինա ներխուժման հետևանքներն ազդել են ողջ աշխարի վրա և միջին արևելքը բացառություն չէ։ Ես առաջարկում եմ լուրերի այս թողարկումից հետո չեռանալ հեռուստաէկրաններից, որովհետև այս կարևոր թեմաները քննարկելու են վելուցաբան Արմեն Չիբուխչյանի հետ։
Վերադառնալով տաղավար, առաջարկում եմ ծանոթանալ այսօր սպասվող իրադարձություններին, այսպես ազգային ժողովում այսօր արտահերթ նիստեր են գումարել աշխատանքի և սոցիալական հարցերի և եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովները։ Իսկ Հայաստանի ոստիկանության շենքում ասուլիս են տալու ոստիկանապետի երկու տեղակալները, ամփոփելու են անցած տարվա ընթացքում իրավապահ կառույցի գործունեության արդյունքները։ Մշտապես եղեք տեղեկացված, ծանոթացեք տեղական և միջազգային իրադարձություններին, դիտեք օրվա հրատապ լուրերն ու վերլուծությունները առաջինով։ Վերջին լուրերն իմացեք առաջինը, բաժանորդագրվեք մեր YouTube-ի, Facebook-ի և Telegram-ի էջերին։ Իսկ ես առաջարկում եմ մնալ առաջին լրատվականի ուղիղ եթերում, աշխարհքաղաքական կարևոր հարցեր եմ քննարկելու քիչ անց վելուցաբան Արմեն Չիբուխչյանի հետ։ Կապ եմ հաստատելու, միացյալ նանգներ։